Ձեր չափը իմացեք, հերիք եղավ, բոլ եղավ։ Պարոն Օհանյան, հանգիստ։ Պետք է լինի ուրիշ բաներ։ Քաղաքական տրապկա, հանգստացի։ Հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի։ Լեզուները կկտրենք։ Հասկացա՞ք բոլորը։ Կբռնեք, շիկեք, չէ՞ մենք շիկենք։ Ասել եմ, դրանց Դրա մերն էլ, հերն էլ, լավն էլ, ընտանիքն էլ։ Ողջունում եմ Թորոսյանին, քանի որ Ելույթը ողջունում եմ։ Միանշանակ։ Հանրային կերպով հայհոյելն ու հայհոյանքը ողջունելն այլևս մոդայիկ չէ ՔՊԱ-ականների համար։ Հիմա արդեն քաղաքացիական պայմանագիրը նախապատվությունը տալիս է ազնվությանն ու պարկեշտությանը։ Կուսակցությունն այսօր հրապարակել է էթիկայի կանոնագիրք, որում չափանիշներ են սահմանվում կուսակիցների համար, հայտարարելով իրենք իրենց հայհոյախոսության, անձնական թիրախավորման, վիրավորանքի դաշտից դուրս դնելու, ինչպես նաև բարեվարքության լավագույն չափանիշներին նվիրվածության մասին։ Այդ բառը արդեն տենց ինչ որ հայհոյանքի կարգավիճակ ունի։ Հենց ես օգտագործեցի, պարզվեց, որ դա անպարկեշտ բառ է։ Հիմա արդեն Փաշինյանը չի տարբերակում հայհոյողն ինքն է, թե ոչ։